Լեռները կհիշեն հեռուստասերիալում, ինչպես տեսնում ենք, բոլորը արևիկի դեմ են, թե նրա ընտանիքի անդամները, թե հայկի։ Միակ մարդը, ով բացահայտ աջակցում է արևիկին, դա Լուսինեն է։ Նա տեսնում է, որ արևիկը այնպես էլ շատ վատ հոգեվիճակում է և ինքն իրեն է մեղադրում տեղի ունեցածի մեջ։ Ուստի նա փորձում է աջակցել իր քրոջը, մխիթարել և շրջապատի մարդկանցից պաշտպանել։ Շողերը բոլորի ներկայությամբ շատ տեղը տեղին խոսեց, ասաց, որ արևիկը ինքը ամեն բան արեց, որ հայկը իրեն սիրահարվեց։ Բաժանեց հայկին ու վիկային, հետո ասաց, որ ինքը ոչ մի զգացմունք էլ չի ունեցել հայկի հանդեպ, ու բոլորը սխալ են հասկացել, իսկ հետո փախավ ինչ-որ անհասկանալի արարածի հետ, Ռոբանունով։ Դրանից հետո զանգեց օգնություն խնդրեց, ասելով, որ ինքը վտանգի մեջ է, ու հայկը խելագարի նման սլացավ արևիկի կյանքը փրկելու։ Իսկ հետո եղավ այն, ինչ եղավ, խեղճ հայկը մահացավ հանուն արևիկի թեթևաբարո պահվածքի։ Շողերի ելույթը բոլորը լուր լսում էին, նույնիսկ Սոֆան ու Մհերը։ Սոֆան էլ է գիտակցում, որ իր դուստրը մեղավոր է, սակայն չի ցանկանում, որ բոլորն ամեն կողմից հարձակում գործեն արևիկի վրա, և չնայած դրան նա լռում է։ Բուխարենը անդադար խոսում է Լուսինեն, նա պաշտպանում է իր քրոջը և ասում, որ ահավոր անդառնալի կորուստ է եղել, բայց արևի մեջ կյանքը սպանելով արդյոք հետ կվերադարձնեն հայկին։ Սահակ պապիկն էլ պատասխանում է, որ եթե Լուսինեն այդքան խելացի է, թող գնա ու նույն դասերը կարդա Ադամի ու Թինայի համար, և ասի, որ պետք չի անհանգստանալ, քանի որ հայկի կյանքը այլևս անհնար է փրկել։ Միգուցե բոլորի ուսուցիչ Լուսինեն գոնե հիմա հասկանա, որ երբեմն պետք է լռել, ու պետք չէ ամեն րոպե ինչ-որ բան խոսել և խելացի թվալ։ Բացի այդ, Սահակ պապիկն ասում է, որ ժամանակին ինքը Մհերին դուրս արեց տանից, ու այդպիսով պատժեց նրան, որպեսզի նա հասկանար իր սխալը ու ուղերը այ։ Իսկ այսօր արևիկը այնպիսի քայլ է արել, որ նրան նույնիսկ տանից դուրս վռնդելը չի օգնի։ Եվ այո, Սահակ պապիկը ճիշտ է, Թինան հիմա ոչ մի բացատրություն չի լսելու արևիկից։ Նա արևիկին ասում է, որ երբեք չի ներելու նրան, քանի որ նրա պատճառով է մահացել հայկը։ Արևիկը այնպես էլ շատ վատ վիճակում է և ոչինչ չի պատասխանում Թինային։ Տպավորություն է, որ նա խելագարության շեմին է, նա անընդհատ լուր է և ոչինչ չի խոսում։ Բացի այդ, Թինան շատ լավ ծանոթ է արևիկի ու Ռոբի սիրո պատմությանը։ Նա գիտի, որ Ռոբի պատճառով է այս ամենը տեղի ունեցել, և ասում է, որ շվրեժ է լուծելու նրանից, քանի որ հայկը ևս ատում էր Ռոբին։ Իսկ Արան իր հերթին որոշում է սոֆայից վերցնել այն ճակատագրական լուսանկարները, որոնց պատճառով ինքը մեկ րոպեում դժբախտացավ։ Ամենայն հավանականությամբ նա այրելու է այդ լուսանկարները։ Հարգելի հետևորդներ, արդյոք արևիկը ինքն իր կամքով կհեռանա տանից։ Ինչ գործ ունի Թինան աղջիկների սենյակում։ Բաղջում, բարի գալուստ։ Որովհետև իրավիճակը փոխվել։ Մեզ սուրճ է փողել պետք, որոշեցին պնարար Թինային հրավիրել մեր սենյակ։ Այնքն է նա։ Այդքան շոր, որ ուզում ես ուզում բերել, ինչքան կարելի է շոր առնել։ Յանի շատ ավ, երկու չէ։ Չէ շատ ավ։ Ո՞ չէ, դու ավելի վատ ես։ Օրը եղի 11։ Լարիս, բարև։ Բայց հիմա ծավալությամբ ասա, քանի շոր պետք է, քանի սա։ Գնում Լարիսը գրիլ անի։ Եթե ուզենաք լավ գրիլն էլ պատրեք, Լարիսի մոտ։ Լարիսի մոտ համով ջախ։ Ուշ ես այնումից։ Սիրում։ Սուրում ես ինձ։ Ես ոչ աշխատեմ, սիրում եմ քեզ։ Գեշոների սիրում ես։ Դու ո՞նց։ Գնամ։ Պերֆեկտ։ Չես կարդում տեքստը, որ չիմանա, ինչ են կարդում։ Չի չեմ կարդում, որ ապիրս։ Չես կարդում տեքստը։ Ինձ մոտ այսօր նկարահանումների օր է, հատկապես շատ եմ սիրում երկու քույրիկների սենյակի նկարահանման օրը, Արև Լուսին, հատկապես, որ պիժամա ենք հագնում, տաք, փափուկ, հարմար, ու հատկապես, եթե տեսարաններն էլ շատ մոտ են ամանորին, և մենք տոնական պիժամաներով ենք, բաբշե հավեսա,
Սիրում եմ այս նկարահանումների օրերը, այս location-ը եւ առհասարակ սիրում եմ իմ Լուսինին։ Ոնց ես, մամ։ Լավ եմ։ Դու կարոտել ինձ։ Որտե՞ղ էի։ Գեղեցկուի մաման եւ Ջունանուշա ձմեր papa խառը Լուսին։ Շաբաթ նվագ։ Այսօր մասինը նոքտս քշողերի միջեմ օրեր։ Մաման, մաման ապտակել է շողերին, որով շատ ոգևորված ու հպարտախ, ինչ մաման պայման կնայեք ու լավ մեկնաբանություններ կգրեք, բայց կոկտեյլ։ Ասացի լավ մհերը կգա հետո ինձ կճղանան այն վրա, դրա մասին։ Ի խոսքով սերվա սերիան կնայեք, շատ լավ սերիա է սպասում, իսկ մենք նկարում ենք ամանորյա սերիաներ։ Փչացնեմ էլի մազերը։ Դեմն ավանդույթ կա, երբ որ լիայի հեռախոսին մոտ է, ես պարտադիր դիջեյ եմ անում։ Ապրես։ Ինքը չի ուզում իրան նկարեմ, բայց հատուկ այդ շողերին բերել եմ այսօր։ Իմ հարցը էս իրան ստեղ չի։ Թույն եմ ուտի, որ ինքը թունավորվի մեռնի, էլի։ Հասանիքն է այսօր։ Ո՞ւմ է դա մարդը, մարդուց է դա մստակում։ Մենք NBA-ից։ Здравствуй, Боря. Ну, же такой. Ой, для Нет, ваших их, для ваших поклонников. Здравствуйте, добрый день. Бон аппетит. Мир нам всем. Խաղաղություն։ Պաս։ Բարի ձեզ, մենք էլ կարող ենք։ Ո՞նց։ Ո՞նց։ Վերջապես եկել եմ Քրիստինայի մոտ մասնակցելու Secret Santa-ին, ճիշտ այստեղ հարազատ դեմքեր կան, ողջույն բոլորին։ Բայց իմ կարևոր նպատակը Secret Santa-ն է, եկեցես։ Դա, չասես մի հատ թուղթ ամնաց։ Չէ։ Տեսեք, ով է այն երջանիկը լինելու, հա, նայում ես, տենք ով է լինելու այն երջանիկը, ում նվեր եմ ես գնելու։ Նոք, բացեք, բացեք։ Հլո դու բացիկ արդա, պրոստը հայացքով կասես լավ եւ արժանի մարդը, թե հայացք տեմ զուֆիքսել։ Հա, հա, ես եմ։ Դու գնա կարթը, հա։ Չէ, կարող կարթն գի, չէ։ Չէ։ Ես եմ։ Չէ, լավ, բայց։ Կարում ենք հատուկ տեսարան, չէ, տեսարան հատուկները համար, որ համիկա Լուսինի խանդի։ Ասենք տղա ջան, քո խանդի համար պարտադիր է տեսարան նկարենք այս սրտին։ Թե կարաս ուղակի խանդես։ Լուսին ունես աշխարհը չունի։ Համիկ ջան։ Մի նայ այդպես։ Շատ սիրուն, շատ մուզիչ տեսարան եք նկարում։